Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ Իմ հյուրը հեքսակտ ընկերության զարգացման տնօրեն Արմեն Ավակ-Ավակյանն է, ում սիրով ողջունում եմ, բարև ձեզ, պարոն Ավակյան։ Նախ հեռուստադիտողներին համար ասեմ, որ խոսելու ենք եւ հեքսակտ ընկերության մասին, Հայաստանում ընդհանրապես IT ոլորտի զարգացման եւ աշխարհակական առկա մարտարավերների պայմաններում այս ոլորտի վրա ազդեցությունների, խնդիրների եւ հնարավորությունների մասին։ Սկսենք այն հարցից, թե ձեր ընկերությունը, որը մեզ թափով վաճում է, զարգանում է, ես հիշում եմ, որ դուք հայտարարեցիք, որ 400% աճեք ունեցել, հա, ինչը հայաստանյան պայմաններում եւ ոչ միայն բավական խոսում թիվ է։ Այսօր ինչ դիրք ունի ձեր ընկերությունը IT ոլորտում, շուկայում։ Մեր ընկերությունը նախ եւ առաջ պետք է ասել, որ ինքը ամերիկայում է հիմնադրված եւ ինքը միջազգային ընկերություն է, եւ մեզ դիկավորելը զուտ հայկական շուկայի տեսակետից, հա, մի քիչ սխալ է։ Ընդհանուր աշխարհում մեր դիկերը գնալով ամրապնդվում են, մենք 50,000 օգտատեր արդեն անցել ենք եւ այդ 400% աճը անցած տարվա հույսում ենք, որ կարողանանք կրկնօրինակենք այս տարի, եթե ոչ ավելացնենք։ Բայց իրականում մեր բուն իմաստը մեր ընկերության եւ ինչու ենք ընդհանրապես ստեղծել հեքսակտ եւ ինչ ենք ուզում ենք փոխենք, հա, աշխարհում, ինչն ենք ուզում ենք լավացնենք այս աշխարհում, դա հիմնականում դատայի հետ աշխատանքն է։ Դատայի օգտագործումը 21-րդ դարում բնականաբար դարձել է էլ ավելի ու էլ ավելի, հա, այսինքն 2020 թվին 59 զետաբայթ դատայա օրինակ գոյություն ունեցել աշխարհում, զետաբայթը 1 զետաբայթը 1 տրիլիոն գիգաբայթ է, այսինքն ահռելի ծավալի մասին է խոսքը, եւ այդքան դատայի բնականաբար օգտագործումը առօրյայի մեջ, դու կլինես դասատու, թե ոստիկան, թե բիզնեսիտեր, բնականաբար դա միայն կարող է օգնել, բայց հասանելիությունը այդ դատային այս պահի դրությամբ մեծ ռեսուրսների հետ է կապված, մեր խոշոր թիմ, ծրագրավորողներ, կոդավորողներ, գումար, փող եւ այլն։ Շատ հասանելի է շատ խոշոր ընկերություններին, բայց միջիններին եւ փոքրներին հասանելի չէ, եւ մենք հենց այդ խնդիրն այդ գործը եւ ցանկացած մարդ, մենք իհարկե նաեւ ընկերության տնօրենի հետ ենք զրուցել այդ մասին, խոսել, ցանկացած մարդ, լրագրող, ուսուցիչ կարող է օգտվել, ֆիլտրված տեղեկություն ստանալ, եւ դա վերաբերում է հիմա միայն Հայաստանին, ովքեր են ձեր օգտատերերը։ Ոչ, դա չի վերաբերում բնականաբար միայն Հայաստանին, մենք ունենք օգտատեր 160 արդեն իսկ երկրից, այսինքն բավականին լայն աշխարհամաս ենք ծածկում, մեծամասամբ անգլիախոս երկրներն են, ինչը ճիշտն է, ճիշտն է, քանի որ մեր հարթակ եւ մեր ինտերֆեյս այս պայն միայն անգլերեն լեզվով է, հիմնականում Ամերիկա, Անգլիա, Ավստրալիա, Կանադա 4 հիմնական շուկաներն են, բայց նաեւ կա 156 այլ երկիր, որը օգտվում է, ինքը ունիվերսալություն ունի իր մեջ, եւ մենք դա ենք դրա հիմքում, չնայած այն, որ բնականաբար փոքր միջին բիզնեսները ավելի արագ են վերցնում այդ դատան եւ ավելի արագ են օգտագործում, գումար ծախսում դրա վրա, որովհետեւ ակնկալում են եկամուտ այդ դատայի օգտագործումից, բայց ինչու՞ չէ նաեւ ուսուցիչը, որը հենց հիմա Հայաստանում օրինակ պայմանական աշխարհագրության ուսուցիչը ուզում է հնարավորություն ստանա Արգենտինայի կադաստրի դատաբազայից ինչ-որ ինֆորմացիա հանելու, դա մեր միջոցով կարող է, եւ կարող է առանց որևիցե տեխնիկական գիտելիքի կամ կոդավորման, ուղղակի մկնիկով point and click եւ ամբողջ Արգենտինայի, հա, պայմանական կադաստրի դատաբազան ի արժևում է։ Գիտեք ինչն է հետաքրքիր, քանի որ ձեր ընկերությունը Ամերիկայում Միացյալ Նահանգներում է ստեղծվել, նաեւ ընդհանուր աշխարհում է կարևոր դեր ստանձնել IT ոլորտում, ինչու եք Հայաստանում գործունեություն ծավալում։ Ես դրական նոտայով եմ հնչեցնում, որովհետեւ շատ կարևոր է ինձ թվում է։ Ինձ թվում է պատճառը, եթե անկեղծ լրիվ լինեմ, շատ ավելի պրիմիտիվ է։ Մենք հանդիպեցինք ընկերներով եւ այնտեղ, որտեղ որ միտքը ծնվեց Երևանում, այնտեղ էլ հիմնեցինք տեխնիկական թիմը։ So դա տրամաբանական է, այսինքն մի հատ ինքնստինքյան կոմֆորտ զոնայի մեջ մնալու հարց կար, բայց ընդհանուր էկոհամակարգը Հայաստանի բավականին լավն է, այսինքն գինվորակ հարաբերակցությունը դեռևս մասնագետների առումով շատ ձեռնտու է։ Սա տեսակետից տեղափոխել ամբողջ թիմը Հայաստանից տրամաբանական չէ։ Թիմի մասին խոսեցիք, ձեր թիմու մեծամասնությունը հայերն են։ Մեծամասնությունը հայեր են, բայց մենք ունենք տարբեր երկրներից արդեն աշխատողներ, ամերիկայի քաղաքացիներ, չգիտեմ, անգլիացիներ, հնդիկներ, հայեր, լիբանանցիներ եւ այլն, եւ ընդլայնում ենք իրականում թիմը համ Հայաստանում, մենք համարյա բոլոր դեպարտամենտներում էլ թափուր հաստիկ ունենք,
45 ենք այս պահին, բայց նպատակ ենք դրել դառնալ 100 միջև տարվա վերջ։ Իսկ այն մնացածը, որ Հայաստան չեն կարողանա գտնել կամ այդ թափը, եթե չհերիքի, մենք նաև սկսել ենք արդեն օֆիս ենք ուզում բացենք Արգենտինայում, Բուենոս Այրեսում, եւ ինչու՞ չէ, նաև օֆիս ենք ուզում բացենք Ամերիկայում եւ սկսենք քիչ-քիչ ընդլայնվել կոմերցիոն թիմը միքս ավելի Ամերիկա, ծրագրավորման թիմ, կոդավորողները եւ այլն միքս ավելի Արգենտինա։ Հայաստանում այդ ներուժի պակասը չկա, մենք գիտենք, որ այս ոլորտում մասնագետները շատ չեն, հա։ Ինչ է կանում այդ դեպքում։ Տեսեք, մի քիչ տարբերություն կա երևի մեր ընկերության եւ այլ IT ընկերությունների, որովհետեւ կան IT ընկերություններ, որոնք deep tech են, այսինքն իրանք AI-ի ինովացիոն ակունքներին են կանգնած, հա, machine learning, չգիտեմ, եւ այլն։ Այդ ծայրահեղ նոր գիտություններն ու նոր մասնագիտությունները միգուցե պակաս կա, ես ճիշտ մարդը չեմ, որ դա պատասխանեմ, բայց հեքզակտը data ընկերությունն է, մենք կոնկրետ data ընկերություն ենք։ Ինչը վերաբերում է data-ի, data analysis-ի եւ այլն, ինքը հիմնականում ավելի մաթեմատիկական կրթություն ունեցողների բան վեր փոչն է, իսկ Հայաստանում մաթեմատիկական կրթությունը ընդհանուր առմամբ լավ է եւ աշխարհի մակարդակով դժվար չէ մասնագետներ։ Դժվարանում է քանով, որ բոլոր նույն մասնագետներին են ուզում, մասնագետներ փուլն է, քանակն է քիչ, շուկայից ելնելով քիչ են, քիչ կա եւ շատ պահանջարկ կա։ Քանի որ այսօր ես հաղորդման սկզբում եմ նշեցի աշխարհ քաղաքական իրողությունների հետևանքով, օրինակ Ռուսաստանից եւ այլ երկրներից, բայց հիմնականում Ռուսաստանից, եւ հայերը եւ ոչ ֆրիլանս աշխատողներ, IT ոլորտի ներկայացուցիչներ, կամպանիաներ, ֆիրմաներ գալիս են Հայաստան, փորձում են հասկանալ այստեղ կարող են իրենց գործունեությունը շարունակել, նրանք որպես ձեր ընկերության պոտենցիալ ներուժ դիտարկվում են թե ոչ։ Իհարկե, տրամաբանական է, երբ որ աշխատողների քանակը շուկան մեծանում է, այսինքն այս դեպքում առաջարկը շատանում է աշխատուժին, մեր պահանջարկը ավելի հեշտ է լինում բավարարելը, բայց մենք երբեք խնդիր չենք ունեցել այն տեսակետից, մենք ունենք անգլիացի, որը ապրում է Լեհաստանում, հայ, որը ապրում է Բուենոս Այրեսում, ամերիկացի, որը ապրում է Երևանում, ռուս, որը ապրում է Հայաստանում, մեզ ընդհանրապես խնդիր չի քո ազգությունը, մեր խնդիրը զուտ քո մասնագիտական գիտելիքներն է։ Բնականաբար ցանկալի է, որ զուտ աշխատաժամանակի տեսակետից կամ լինես Ամերիկայի զոնայում կամ Հայաստանի զոնայում, որտեղ եթե դու լինես, չգիտեմ, Սինգապուրում, մի քիչ բարդություն կլինի, ոչ Ամերիկայի ժամով ես աշխատում, ոչ հայկական, բայց այլ տեսակետից մենք այդ խնդիրը չունենք, սա այդ տեսակ։ Իմ համար տարբերություն չունի, եթե ռուսը գա Հայաստան, թե Ռուսաստանում լինի, թե ճապոնացին Ֆրանսիայում լինի, թե, այսինքն այդ տեսակետից իմ մենք բանա աշխարհը փոխվել է։ Zoom, Slack եւ այլն, այսինքն ամեն ինչ արդեն, եթե կա քո դիմաց էկրան, ապա դու կարող ես աշխատել։ Բայց մտավախություններ կան հիմնականում IT ոլորտի հայաստանյան ներկայացուցիչների եւ ընկերությունների կողմից, որ այ հիմա կգան ռուսական ընկերությունները, մրցակցային դաշտը կփոխվի, ընդհանուր կստեղծվեն խնդիրներ։ Դուք որպես այդ ոլորտի ներկայացուցիչ, հա, նման խնդիր մտավախություն ունեք թե։ Այդ խնդիրը մենք այս պահին չենք տեսնում, կարող եմ ասել, մտավախություն ունենք, չէի կոչի մտավախություն, ոչ էլ մտահոգություն, կկոչեի բան, իրողության փոփոխություն, եթե լինելու է ինչ որ փոփոխություն, դա տրամաբանական է, եւ ուղղակի պետք է դրա հետ համակերպվել, ինչքանով դա կազդի մեր գործունեության վրա կամ IT ոլորտի գործունեության վրա, կախված է, որ համապատասխան ընկերության մենեջմենտը ինչքանով է պատրաստ, ինչքանով է ինքը արագ կարողանում ճկունություն ցուցաբերի։ Մենք բավականին ճկունենք, մենք իրականում արդեն սկսել ենք process-ը, միջև այս ամեն ինչը սկսել ենք process-ը Արգենտինա եւ Ամերիկայի բացման, ուղղակի նախատեսել ենք սեպտեմբեր-հոկտեմբերին բացենք այս տարի, ուղղակի բերել ենք առաջ հունիս-ուլիս, այսինքն մեր ռեալ տարբերությունը 4 ամսվա առաջ գցելն է գործերի, որտեվ այդ խողովակը արդեն բացել ենք ու արդեն սկսել ենք, հիմա ուղղակի ավելի ագրեսիվ ենք, եւ վստահ եմ բոլոր IT ընկերությունները Հայաստանում, նամանավանդ նրանք, որոնք ունեն միջազգային ներդրողներ եւ ներդրումներ, հա, venture-ային ֆոնդեր եւ այլն, իրանք արդեն դա նախատեսել են ու արդեն ինչ-որ քայլեր արել են։ Վերջին հարցը այս թեմայի հետ կապված, ընդհանուր հայաստանյան դաշտը որքանով է հետաքրքիր IT ոլորտի համար, որովհետեւ տարբեր, հա, այստեղ ներկայացուցիչներ հարցազրույցների ժամանակ միշտ խնդիրների մասին են խոսում, դուք այդ խնդիրները ինչ ռակուրսով եք դիտարկում։ Ասեմ, ընդհանրապես IT ոլորտը նախ պետք է անջատել երևի երկու տարբեր կատեգորիայի, երբ որ խոսքը գնում է Հայաստանում արտասահմանցին Հայաստանում ինչ-որ գործունեություն ծավալելու, մեկը outsource business-ն է, այսինքն ինքը ուղակի կոդ գրող է, product-ի տերը չէ, ինքը ուղակի ծրագրավորման outsource ինչ-որ business-ի վրա է, իսկ երկրորդը, որ իրանք ունենան իրանք product-ները։
Ինչը վերաբերում է outsource business-ին, միանշանակ Հայաստանը շատ լավ տեղ է, որտեղ վորակին հարաբերությունը իդեալական է։ Մենք ավելի էժան ենք եւ կարողանում ենք նույն վորակը ապահովենք։ Բայց նորից այդտեղ չկա R&D, research and development, այդտեղ չկա deep tech-ի ինչ որ անալիզներ եւ այն։ Եթե խոսքը գնում է co-product-ի ստեղծման մասին, որտեղ պետք են այդ research-ի, այդ երկու տարի դու կարող ես միայն փող ծախսես, որպեսզի product-ը ստանաս կամ չստանաս։ Այդ տեսակետից ռիսկերը բնականաբար ավելի մեծանում են, իսկ եթե խոսքը գնում է ավելի խոշոր ռիսկի մասին, դու ակնկալում ես ավելի խոշոր նաեւ եկամուտ։ Իսկ այդ խոշոր եկամուտը ինքնստինքյան լինելու է Ամերիկայում, չգիտեմ, Եվրոպայում, Ճապոնիայում, ավելի խոշոր շուկաներում։ Սա մի քիչ ավելի տրամաբանական է դառնում, որ այնտեղ հենց հիմնես ռիսկը տնել, թե քուզ ավելի թանկ է, թե 500,000 դոլարով կարող ես ստանալ այնտեղ 1 միլիոնով, ավելավ է դու 1 միլիոն դնես, բայց որ իմանաս, որ ապահով է, քան թե 500,000-ով ստե, որովհետև նորից, հետո ստե մասնագետների հետ ուժեղ թույլին դու մեկ անդեից պիտի մենեջմենթ որոշակի բերես, մեկը պիտի սովորացնես որոշակի բաներ։ Բայց ասում է Հայաստանը դառնում է մի հետաքրքիր միջանցք, հա։ Այո։ Այսինքն այսօր ավելի է խորանում այդ դերակատարությունը եւ մենք այստեղ շատ հնարավորություններ ենք ունենում։ Ես ուրիշ ձև կձևակերպեմ։ Ես կասեի, որ ոչ թե արտասահմանյանը բերեն ստեղ դնեն, այլ այս outsource-ի բիզնեսի վրա, որտեղ outsource շատ ընկերություններ կան Հայաստանում, որ շատ լավ բան է, որտեղ իրանք սովորում են դրա վրա։ Այդ սովորածի հիման վրա հետո իրանք ստեղծեն իրենցը։ Սա չինական մոդելն է։ Անգլենով ասում են fake it till you make it։ Այնքան չինացիները ինչ են անում, իրանք կոպիա են անում, ու այնքան են իրանք կոպիա արել, իրանք սովորել են դա արդեն։ Տեխնոլոգիային տիապետել են, հիմա այդ տեխնոլոգիայի հիմա վրա ստեղծում են իրանք իրանք product-ը, օրինակի համար TikTok-ը։ TikTok-ը այսինքն օրինակա Չինաստանի դրամաբանության։ Մենք էլ նույնն ենք, մենք այնքան պիտի outsource business վերցնենք տեխնոլոգիաներին տիապետենք, նոր լեզուներին տիապետենք, որ հետո կարողանանք դրա հիման վրա ստեղծենք ստեղծված product-ներ, ոնց որ exact-ն արել։ Դա իհարկե շատ լավատեսական է հնչում, հարց է թե մենք որքանով կարող ենք այդ հնարավորություններն օգտագործել։ Վերադառնանք ընկերության գործունեությանը, դուք նշեցիք, որ բավական պարզեցրել եք, հա, շարքային քաղաքացիների, մասնագետների համար այդ դատաբազաներից օգտվելու հնարավորությունը, բայց նաև բավական հետաքրքիր է բիզնեսների կողմից այդ հնարավորությունները օգտագործել, գումար աշխատել եւ այլն։ Դա ինչպես է աշխատում։ Այո, բիզնեսները մեր հիմնական թիախային խմբերից են, որովհետեւ նորից իրանք գումար դնում են, բայց նաեւ գումարին ակնկալում։ Մի քանի տարբերակ պատմեմ, որ ինչի համար են օգտագործում, որովհետեւ ինքը բավականին լայնա պրոֆիլ է, բայց հիմնականում երկու-երեք հեսք կա, որ ամենաարագն է, հա, բան օգտագործվում։ Առաջինը դա B2B lead գեներացման համար է։ Դու պայմանական եմ Ճապոնիայում բան website developer ես կամ Հայաստանում 5-6 թիմ ունես, website-ներ ես գրում, մտածում ես դա ամերիկյան շուկա ոնց մտնեմ կամ արգենտինական շուկա ոնց մտնեմ։ Նա ամերիկյան շուկա մտնելը շատ բարդ է, որտեղ կան շատ-շատ մրցակիցներ, բայց շատ ավելի հեշտ ձևեր կան դրան, օրինակի համար։ Մեր միջոցով գրանցվել են, մտել են Google Big Data-ին access են ստացել, Google Big Data-ի միջոցով մտել են pet register ամերիկյան։ Ու pet register-ում ուղակի մի հատ bot են, robotic են ոնց որ դրել, ու ասում են ամեն անգամ, որ ամերիկյան pet register-ում նոր ընկերություն է գրանցվում, հեռախոսի համարը եւ email-ը ինձ email-ը արա։ Ու ինքը բոտը 5 րոպե մեկ ստուգում է, հենց նոր ընկերություն է գրանցում, միամոտ մեսեջ է գալի հեռախոսի համար եւ email։ Ու ինքը զանգում է այդ համը, բարև ձեզ, շնորհավորում եմ, նոր ընկերություն է գրանցել, ձեզ երևի website-ա պետք։ Հա, միշտ է դառնում, բայց ավտոմատացված, այսինքն ռոբոտը արդեն, ինքը միանգամից ուղղակի դու ստե Հայաստանում նստած, email-ը տամ, ասես հեռախոսի համարներ ասկսում գալ նոր կամպանիաները, որոնք որ գրանցվել են Ամերիկայում պայմանական։ Երկրորդ օրինակ, որ շատ են օգտագործում, նամանավանդ լրատվամիջոցները, մի քիչ ավելի մոնիտորային գործիքներ են, բայց հետաքրքիր բաներ են, օրինակի համար դուք ստեղ առաջին այեմում կարա ձեզ հետաքրքրում է, որ չինական մեդիայում պայմանական, չգիտեմ, Արցախի մասին ինչ են գրում։ Դու կարող եք մտնել մեր մոտ, չինական մեդիաների ցանկը տա, գրեք Արցախ բառը, ու ամեն անգամ, որ այնտեղ ոյևից է չինական մեդիան Արցախ բառը, հավաքագրի ինֆորմացիան եւ դրա ոչ միայն հավաքագրի, դա մինիմալ է, ինքը չիներենից կհավաքագրի, չիներենից կթարգմանի հայերեն, հայերենը կդարձնի աուդիո ֆայլ, եւ դուք ուղղակի կնստեք կլսեք հայերենով, թե Չինաստան ու Արցախի մասին։ Բայց քան հեշտացնում եք մարդկանց կյանքը, ունիվերսալ է։ Եվ այս ամեն ինչը միայն մկնիկով point and click, առանց ոյևից է ծրագրավորման գիտելիք։ Վերջերս հայտարարեցիք նաեւ հեքսակտի նոր ռազմավարության մասին, որը բեկումն
հարաբերին է լինելու տեխնոլոգիաների աշխարհում։ Մենք այդ մասին որոշակի առումով խոսեցինք ընկերության տնօրենի հետ, հիմա հասկանանք, ինչպես է շուկան արձագանքել, հա, այդ ձեր նոր ռազմավարության։ Շուկան բավականին լավ է արձագանքել, կարող եմ ասել, սկսել է օկտատերի քանակը, այսինքն աճը տեմպի գնալով շատացել է, մենք զգում ենք արդեն դրա արձագանքը։ Հետաքրքրվածությունն է մեծացել։ Մարկետ տեստը արված, այսպես ասած, մենք շուկա գնացինք, շուկայից արդեն սկսել ենք արձագանքներ ստանալ, բավականին դրական է։ Շատ լայն ենք բռնել, այսինքն մենք ռեալ մեծ խոշոր փոփոխության մասին է խոսքը, մենք այնց փոփոխության մասին է խոսքը, որ Google-ը, Facebook-ը, Meta-ն եւ այլն իրանց հետաքրքրում է մեր գործունեությունը, եւ Google-ը դա օրինակ պայմանագիր ունենք երկարամյա, եւ այդ դրանից ելնելով, որովհետեւ մենք data-ն մեր չի, մենք չենք ստեղծում data-ն, մենք ուղղակի կպածենք տարբեր դատաբազաներին եւ կարողանում ենք ինտերնետը նաեւ սկրեյպ անել։ Այն AI գործիքները, որոնք որ անալիզ են անում այդ data-ն, մշակում են, թարգմանում են, դատաբազայի են վերածում, չգիտեմ, եւ այլն, դա AI գործիքներն էլ մեր չեն։ Այսինքն կան ընկերություններ, որ գրում են AI գործիքներ եւ իրանք ուղղակի բերում են, ինտեգրացնում են որպես գործիքացանք մեր մոտ, ու ամեն անգամ օգտատերը, որ իր AI օգտագործում է, ինքը վճարվում է դրա դիմաց նաեւ։ Մենք վերցնենք մեր տոկոսը, իրան էլ վճարում ենք։ Եվ երրորդը, որ այդ ամեն ինչի վրա ինտեգրացնում ենք, հիմա CRM-ի դատաբազաները, հա, օրինակ հիմա այդ website-ի, որ ասեցի, որ քաշի ինֆորմացիան, եթե դու ստեղծում ես Salesforce, HubSpot եւ այլն ինչ-որ CRM բազայով ես դու աշխատում, այդ ամեն ինչը միանգամից կլցնի քո CRM-ի մեջ, ուղղակի արդեն ուղիղ քո վաճառքի մենեջերին, ու վաճառքի մենեջերը ուղղակի պետք է սկսի զանգեր կատարել եւ վաճառքանել, ու ավտոմատ է լիդեր ինքնստինքյան ամեն 5 րոպե մեկ կսկսի լիդեր ավենանալ, եւ դու հավելյալ ոչ մի բան չես վճարի դրա համար, որ դա կարվի ավտոմատ։ Այս տեսակետից այդ դա ենք մենք ասել շուկային, եւ շուկայի արձագանքը շատ դրական է եղել, որովհետեւ պիտանի է զգացել։ Դուք նշեցիք, որ արդեն համագործակցում եք, հա, Google Cloud-ի, SADA-ի հետ, ինչ արդյունքներ են ցանուր տալիս այս համագործակցությունը, իհարկե հասկանալի է, ինչ արդյունքի մասին է խոսքը, բայց ծեր տեսանկյունից։ Ես որովհետեւ բիզնեսի զարգացման տնօրեն եմ, ես տեխնոլոգիական մասը ճիշտ գնի CTO-ն պատասխանի, որովհետեւ SADA-ի հետ համագործակցությունը միջավի տեխնոլոգիական ինֆրաստրուկտուրաների հետ է կապված։ Ինքը ուղղակի հնարավորություն ա տվել, որ 1000 օկտատերից դառնանք 50000, եւ սերվերները եւ ծավալը եւ այդ ամեն ինչը շարունակի աշխատել, արագությունը եւ այլն գնալով ավելի ու ավելի արագանա, եւ 50000-ից մինչեւ 1 միլիոն օկտատեր, մինչեւ 10 միլիոն օկտատեր, ելի այս պայմանագրի շրջանակներում SADA եւ Google Cloud-ի հետ մենք կարողանանք մենք զարգացնենք ու տեխնոլոգիական ինֆրաստրուկտուրան տակի ըստ այդմ խոշորացնենք, շատ գոհ ենք SADA-ն, դե որ հայ են, ավելի գոհ ենք։ Նաև կարծես թե ունեք առաջարկներ այլ ստարտափների զգացմակը կախված ձեր նոր ռազմավարության հետ, այն ինչ առաջարկներից, ինչ ստարտափներից, ովքեր են եւ այլն։ Մենք որովհետեւ մենք բացել ենք marketplace, այսինքն մենք ասում ենք վերջի վերջով այս դատաբազաները, որովհետեւ մեղը չեն եւ AI-ները մեղը չեն, մենք ուղղակի ինտեգրացումն ենք անում եւ ինտերֆեյսն ենք, մենք օպերացիոն համակարգն ենք, այսպես ասած, կիբեր աշխարհի օպերացիոն համակարգն ենք դառնում։ Եթե դուք ունեք AI, որը data-ի անալիզի հետ կապված, data-ի հետ աշխատում, կամ եթե դուք ունեք դատաբազաներ, որոնք դուք ուզում եք մոնիտիզացնել եւ վաճառեք եւ դառնա փող, մենք շատ լավ հարթակ ենք դրա համար, որովհետեւ մեր user-ները պատրաստ են վճարեն, որպեսզի օգտագործեն ձեր product-ները, ուղղակի ձեր product-ը ձեր անունով վերում ենք, ինտեգրում ենք, ու ամեն անգամ, որ իրանք օգտագործում են, դուք վճար եք ստանում։ Նույնն արել ենք Google Big Data-ի հետ, նույնն արել ենք Amazon-ի հետ, այսինքն սկսած Amazon-ից, Google Big Data-ից, մինչև մեր հայկական Easy D-Mark-ը արդեն կպած է համակարգին, եւ ամեն անգամ, որ Easy D-Mark-ը օգտագործում է օգտատեր, մենք իրան վճարում ենք ճիշտ ոնց որ Amazon-ին ենք վճարում, եւ որ ամեն անգամ իր data-ից են օգտվում։ Տեսեք, պետություններն այսօր, երբ որ դիտում ենք, հա, թե ինչա կատարվում աշխարհում, առանց IT տեխնոլոգիաների կարծես թե մերկանում են նույն Ռուսաստանը, որտեղից դուրս հանեցին ամբողջ IT ուղեղը, այսպես ասած, որտեղ Ռուսաստանի տնտեսության հիմքը իր բնական ռեսուրսներն էր միայն, մենք տեսանք ինչ իրավիճակում հայտնվեց հանրությունը, հա։ Այդ առումով Հայաստանը ինչ հնարավորություններ ունի, որպեսզի կարողանա իր տնտեսության շոկեքար դիտարկել IT ոլորտը։ Մենք իդեպ մեր պետությունը, իշխանությունները միշտ հայտարել են այդ մասին, բայց կարծես թե դեռևս չի ստացվում։ Մենք ինչ հնարավորություն ունենք։ Ասեմ, ինչը վերաբերում է Ռուսաստանի IT էկոհամակարգին, ճիշտն ասած չեմ դիապետում, ինչա եղել ու ինչա տեղի ունենում, այնպես որ չեմ կարող կոմենտել, բայց ինչը վերաբերում է հայկական էկոհամակարգին, հայկական էկոհամակարգի երևի ամենացավալի մասը մեր համար այն է, որ
մենք չնայած այն, որ մենք Հայաստանում ենք այդ պահին, եւ Հայաստան ծնվեց այդ միտքը, որ այսպիսի բան անենք, մենք Ամերիկայում գրանցեցինք ընկերությունը, եւ դա իհարկե նպատակային է, ոչ միայն նրա համար, որ Ամերիկայում է մեր օկտատեր եւ թիախային խումբը, այլ նաեւ որ վերջի վերջով, եթե դու IT ոլորտում ես, ապա միշտ լինելու է ներդրող եւ ներդրումային ինչ որ փուլեր, հա, Series A, Series B, venture-ային ֆոնդեր եւ այլն։ Venture-ային ֆոնդերը եւ ներդրողները Հայաստանում այս պահին դեռ պատրաստ չեն խոշորգում արներ երկարաժամկետ ներդնելու։ Իրանք շատ ավելի իրանք կոմֆորտ է, որ լինի Լոնդոնում կամ Ամերիկայում գրանցած։ Այդ խնդիրը եթե լուծվի, Հայաստանում միանգամից շատ արագ վերել կտեսնենք այդ օրը։ Բարդ է այդ խնդիրը լուծել, դուք որ դրսից նայում եք։ Այդ խնդիրը ես այդ մասնագետը չեմ, չգիտեմ։ Ես էլ այդ մասնագետ չեմ, պարզապես։ Իմ տեսակետից երևի ամենակարևորը դա intellectual property պաշտպանության խնդիրը կա տեղ, որը մի հատ ուրիշ խնդրեմա, ֆինանսական եւ ֆինանսավորման աղբյուրների խնդիրը։ Անհաղթարելի չէ։ Ենթադրում եմ, չէ։ Բայց իմ բանը, իմ հույսը այն է, որ կհաղթահարվի։ Ես ամենայն դեպս դրական եմ դրամատրում։ Այս դրական նոտայով էլ ամփոփենք հարցազրույցը, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի հեքսակտ ընկերության զարգացման տնօրեն Արմեն Ավակ Ավակյանի հետ։ Շարունակեք իրադարձություններին հետևել առաջին լրատվականի եթերում։